Ինչպես արհեստական բանականության կիրառմամբ մեր միջավայրը դարձնել ավելի անվտանգ, մաքուր ու կայուն։ Հայաստանում անցկացվող առաջին հեքաթոնի 10 մասնակից թիմերը վերջնական տեսքի են բերում նախագծերը, որոնք ուղղված են ոչ միայն տեղական, այլև միջազգային կենսաբազմազանության պահպանմանը։ Մենք փորձել ենք երկու նորարար ոլորտներ միացնել եւ փորձել կանաչ ծրագրերի լուծումները ստանալ այսօրվա 21-րդ դարի տեխնոլոգիաների կիրառմամբ եւ իհարկե ներգրավել ենք երիտասարդներին, ովքեր ցանկություն ունեն այդ ոլորտում զարգանալ։ Դրանք հիմնականում երիտասարդ IT ոլորտի ներկայացուցիչներն են եւ կենսաբազմազանության ապագա մասնագետներ։ Այս կարևոր միջոցառումը AI for Biodiversity ազգային հեքաթոնը իդրամի եւ ID բանկի սոցիալական պատասխանատվության մի դրամի ուժը ծրագրի նոյեմբեր ամսվա շահառուն է։ Այս նախագծի շնորհիվ 5 տարվա ընթացքում 250 միլիոն դրամից ավելի գումար է հատկացվել տարբեր ոլորտների։ Ես կարծում եմ, որ մեր բոլորիս գիտակցության մեջ պիտի ամրապնդվի, որ կենսաբազմազանությունը չափազանց կարևոր է մեր բոլորիս առողջության համար առաջի հերթին եւ մեր երկրի բարեկեցության, այսինքն այն բոլոր հարցերը, որ այսօր քննարկվել են, իրակ ակնհայտ ուղիղ կապ ունեն, թե մենք ինչպես ենք ապրում եւ ապրելու են մեր երեխեքը եւ այլն։ Եվ քանի որ ID բանկի կորպորատիվ սոցիալական պատասխանատվության քաղաքականությունը ամրագրում է այն սկզբունքները, որ կարևոր են մեր բոլորի բարեկեցիկ ապագան եւ հավասար տնտեսական զարգացումը, իսկ առավել եւս կենսաբազմազանությունը ազդում է մարդկանց վրա, կարծում եմ շատ ուժեղ կապ ունի եւ այս նախագծերից եթե նույնիսկ մի մասը իրագործվեն եւ հետագայում կմեծանան եւ կդառնան ավելի կայուն եւ մեծ նախագծեր, դա էական փոփոխություն կբերի։ Հեքաթոնը մեկնարկել է սեպտեմբերի 1-ին, այս ընթացքում թիմերը մասնակցել են կրթական բաղադրիչի ուսումնասիրելով արհեստական բանականության գործիքակազմը եւ կենսաբազմազանությանը վերաբերող հիմնախնդիրները, մշակել են նորարարական գաղափարներ, ստացել խորհրդատվություն ոլորտային փորձագետներից։ Միջոցառումն իրականացվում է Kite Lab գիտահետազոտական ընկերության, ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի եւ կանայք կլիմայում եւ էներգետիկայում կազմակերպության կողմից, շրջակա միջավայրի նախարարության հետ համագործակցությամբ։ Հիմնական գործընկերը ID բանկի եւ իդրամի մի դրամի ուժը նախագիծն է, որը ոչ միայն կազմակերպչական ծախսերն է հոգացել, այլև հաղթողներին տրամադրել դրամական մրցանակներ։ Մի դրամի ուժը նախագիծը իրականացվում է ID բանկի եւ իդրամի սոցիալական պատասխանատվության շրջանակում եւ մեր կարևոր ուղղություններից մեկը բնապահպանությունն է։ Այս տեսանկյունից հեքաթոնը մեզ շատ հետաքրքիր էր, որովհետև փաստացի AI գործիքները, այսինքն տեխնոլոգիական առաջընթացը տվյալ դեպքում ծառայեցվելու է կենսաբազմազանության պահպանմանը, ինչը կարծում ենք, որ կենսական է Հայաստանի բնության համար։ Հետաքրքիր է այն փաստը, որ մի դրամի ուժը միշտ աջակցում է հենց այն ծրագրերին, որոնք մեծ ապագա ունեն, եւ կարծում ենք, որ այս ծրագիրը հենց դրանցից մեկն է։ Հեքաթոնը հնարավորություն է տալիս համադրել տեխնոլոգիան եւ բնությունը ապացուցելով, որ Հայաստանի նման փոքր, բայց ստեղծագործ երկիրը կարող է լինել գլոբալ լուծումների աղբյուր։ 10 թիմերը ներկայացրեցին իրենց նախագծերը, դրանք վերաբերում էին գյուղատնտեսությանը, անտառների պահպանությանը, աղբի մշակմանը, աղտոտված լճերի մաքրմանն ու կլիմայական այլ փոփոխություններին։ Նախագծերը կյանքի կոչելու համար առաջին 3 տեղերը զբաղեցրած թիմերը ստացան դրամական պարգև։ Մի դրամի ուժը նախագծի կողմից մրցանակը կստանան ID coin-ներով։ Դա նշանակում է, որ ձեր իդրամ հավելվածներում կունենաք գումարը բաշխված մասնակիցների միջև, բնականաբար, եւ կկարողանաք այդ գումարով գնել ձեզ անհրաժեշտ պարագաները բոլոր այն կետերից, որտեղ կա իդրամով վճարման հնարավորություն, իսկ այդ կետերի քանակը Հայաստանի Հանրապետությունում գերազանցում է 25,000, այնպես որ վստահեցնում եմ, ձեզ անհրաժեշտ բոլոր պարագաները կկարողանաք գնել։ Խելացի Wild-ի համակարգներ, որի միջոցով պաշտպանում ենք գյուղատնտեսությունները գիշատիչ կենդանիների հարձակումներից։ Մենք ներկայացնում ենք Հայաստանի գետերի ու լճերի մաքրման նոր տեխնոլոգիա։ Այս ամբողջ գումարը ծախսվել է մեր պրոյեկտի իրականացման վրա, իսկ մեր պրոյեկտի գլխավոր նպատակն է օգնել մեր մեղվապահներին իրենց գործունեությունը ծավալել ամբողջ Հայաստանի Հանրապետությունում անխաթար, որովհետև մեղուները դրանք մեր բնապահպանության, մեր էկոհամակարգի կարևորագույն հիմնասյուներն են։ Սա ստարտի համար լավ մեկնարկ է։ Հավատում ենք իդրամի ուժին։ Որոշակի գումար էր մեզ պետք, այս ամենը սկիզբ տալու համար, անհրաժեշտ տեխնիկան գտնելու համար, կարծում եմ դրա համար է առաջնային ծախսվելու այս գումարը։ Հեքաթոնի հաղթողները հնարավորություն կունենան ներկայացնելու Հայաստանը 2026-ին նախատեսված COP17 համաշխարհային համաժողովին։